Այնտեղ ենք սաղ գալի հետաքրքրվում են, ինչ են նկարում։ Ես ասում լրագրող չկա։ Չէ։ Մեր գրիշին չեն տեսել այս կողմերը, որ սենց զարմացած են։ Այս պատմությունը ծնվեց, երբ տարբեր թեմաներով նկարահանումները մեզ տանում էին Հայաստանի ճանապարհներով։ Ճանապարհներ, որոնք նոր էին կառուցվել, բայց ճաքեր էին առաջացել, տեղ-տեղ էլ սկսել էին քանդվել։ Այն բարձր հատվածը նկարի դե պրոբլեմ է, էլի։ Ահա, բան Բադասյան։ Ինչ կա, ոնց է վիճակները։ Նորմալ է, ինչ ծրագրել ենք, նկարում ենք։ Լսի, նոր մի հատ ինֆորմացիա տենց ստացա։ Ասում են Գյումրի մոտ մի հատ այդ խելացի անասնագոմներից պետք է սարքեին, չեն սարքել։ Մի հատ որ նկարահանումը պրծնեք կարող ես դեղով անցնել, տեսնես ինչ է, այս կոորդինատները կտամ։ Աշտարակով գնանք, Էջմիածնից Աշտարակ, Թալին, տենց Գյումրի, թե Արմավիրով գնանք Արմավիր, Անի Պեմզա, այդ Ախուրյանի ջրամբարի մոտով։ Ինչ տարբերակը լավ է։ Այն հյուսիս հարավ այնքան են քանդել, ավիրել է, թելը չեն է սպրծել։ Նոր չէին սարքել այդ ճանապարհը։ 15 տարի է սարքում։ Լավ, կարող է 10։ Չեմ բրծել։ Չէ, սա ավերակա, ճանապարհը նեղացրած։ Բայց գնանք Արմավիրով, այս Արմավիրովը նորմալ սարքել էին այս վերջերս։ Գնանք Արմավիր, Արմավիրից կգնանք արդեն Քարակերտ, կբարձրանանք Թալինով կամ Անի Պեմզայով կգնանք։ Կգնանք Արտենի, Արագած Արտենիով կգնանք։ Օրես ճամփին ինչ եղավ։ Տեսել էին նոր սարքել։ Սա են Հյուսիս հարավի պատճառով է, գիտես, չէ։ Այդ Աշտարակ Թալինը վատ վիճակում է, բեռնատերները լրիվ էս Թալին Արմավիրով են գալիս։ Դրա համար էլ էս վիճակն է։ Գուշ։ Ուղղակի ժամանակի խնդիրն է։ Բայց նկատի ունեմ, տեսեք, տենց հիմա նույն Արմավիր Էջմիածին հատվածում 4 կիլոմետրանոց հատվածը հույս ունեմ առնվազն շատ կարճ իրար հետ, եթե ոչ ամբողջությամբ սինխրոն կլուծվի, որովհետև լավ չի լինի, եթե 28 կիլոմետրը կառուցենք, այդ 28 կիլոմետրի արանքում 4 կիլոմետր լինի, որը վատ վիճակում է։ Ճամփեքը հեչ լավը չէր։ Բայց նկատեցիր, որ հատվածով որ անցանք, այդ հատվածի ճանապարհները ամենը նոր սարքել էին։ Այս Ախուրյանի ջրամբարի կողքից հատվածը։ Նայ, առաջի շերտը արել են ու արդեն փոսեր է։ Տենում ես։ Ահա։ Չէ, իրոք պիտի սենց չգանք։ Թե ասա այս ֆերման ինչի են բերել հասցրել այսքան հեռու։ Գնում տեղ չենք էլ հասնում։ Հասանք համարյա Կապսի ջրամբար։ Ինչ հիշում եմ, կառավարությունը խոսում էր ջրամբարը կառուցելուց։ Տեսնես մի բան կա մեր երկրում, որ սկսել ու նորմալ ավարտել է։ Սա էլ նախանցած տարվա նորոգած ճանապարհն է։ Այգավան Եղեգնավան ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները համընկել են Ծիրանի բերքահավաքի հետ։ Կոմիտեից մի հատ պատասխան ենք ստացել։ Քարտեզով նայեցի, վարձակալներից մեկը շինարարությունը սկսել։ Մի հատ պետքա նայել, թույլտվություն ունի, թե չէ։ Եթե ուղղակի վարձակալել է, կառուցապատման իրավունք չունի, արգելված է։ Նույնիսկ բետոնի հիմք չեն կարա դնեն։ Բետոնի հիմքով կառուցապատումը անտառում արգելվում է։ Մոնտե Մելքոնյան վարժանի մոտերը երևի, հա, վերևը։ Լավ, հեսա դուրս են գալիս, հավաքվենք կտենց կգանք։ Բայց ոնց կարելի էր սենց շինարարություն անեին անտառի մեջ։ Բետոն։
Դե որ նորմալ վերահսկողություն լիներ, սարժան, սենց չէր լինի, հələ նայ։ Չէ, մենք ոնց որ ճանապարհ սարքել չգիտենք։ Հետաքրքիր է, ով է այս ճանապարհը նորոգել, որ ընկերությունն է։ Մի տարին դեռ չի լրացել, լրիվ ճաքեր են։ Ահա, Բազում փոխсан։ հա, բան բադասան։ Ալո, հա, բան բադասան։ Ում հանքը։ Բագրատյանի։ Սերգեյ Բագրատյանի։ Հա։ Բայց փակել էին հանքը։ Բանա, վստահ եմ որ մաշինան չի փոխվել։ Ոնց աշխատացնում էին այդ հանքը։ Չէ, հիմա աշխատում։ Անցած անգամ ավելի էին մեծացրել, ինչպես որ գնացինք նկարել։ Ամեն նոր տեղամաս էին բացել։ Մարդ չասում ինչ անի։ Արդեն ոնց նյութ գրել են օգուտ չի տալիս սա։ Անցած շաբաթ նկարահանումներին տիրոյենք ճանապարհները, որ անցնում էին, նկատել են, որ այդ նոր կառուցած ճանապարհների տարբեր հատվածներում փոսեր կան, ճաքճքած հատվածներ կան եւ դրանք նոր են կառուցվել ու հսկայական, գիտեք, պետական միջոցներից հսկայական գումար է դրված դրանց վրա։ Ես կարծում եմ, որ պետք է հետևենք, այսինքն թե փողերը ինչպես են ծախսում, հատկապես թե ինչ որակի ճանապարհ են կառուցում այդքան ներդրումներ անելուց։ Կար տեղեր, որ նոր էին անում, ասֆալտը առաջի շերտը արդեն փոսեր ուներ, հələ երկրորդը չէին արել, բայց առաջի շերտում ինչ-որ փոսեր էին առաջացել։ Բայց օրինակ Արմավիր Միասնիկյան հատվածում արել էին ասֆալտը մի տարի առաջ։ Հետո տեղ-տեղ կարգեր էր եղել, քանդվել էր, հետո այդ քանդված տեղը նորից էին կարկատան արել։ Մեր անցնելու ժամանակ մենք տեսանք, որ այդ կարկատանները գունդ էին եղել, մի մասը նորից էր քանդվել ու ոնց որ անհրաժեշտություն է առաջանում, որ նորից նորոգեն։ Ոնց որ ավելի շատ ուշադիր եղանք այն հատվածներին, որոնք որ նոր կառուցած էին ու ասենք մի տարվա կար կառուցած, կար ընթացքի մեջ գտնվող կամ Վանաձոր Դիլիջան հատվածում, կարծեմ 19 թե 20 թվականին այտենց մեծ հիմնանորոգման տակ էր, էլի։ Այդ ճանապարհը շատ վատ վիճակում էր առաջ։ Հիմա այդ նույն հատվածում արդեն բանը կա, ճաքեր կա ու էլի կարկատաններ կա։ Նմանատիպ մի ճանապարհ էլ Արմավիրի մարզի Ջրառատ, Մեծամոր, Խճուղի այդ հատվածում կա, մոտ 1 կիլոմետր, եթե չեմ սխալվում, 1 կիլոմետր ճանապարհ հիմնանորոգել են ամբողջությամբ, բայց հիմա որ նայեք այդ ճանապարհը ամբողջությամբ կարկատաններ, այսինքն տպավորություն է, որ ուղղակի վերանորոգել են այդ ճանապարհը, ոչ թե հիմնանորոգել։ Ով կարող է իմանալ, թե որ օղակում է խնդիրը։ Այնպիսի մարդ, որ գործի մեջ է։ Ճանապարհներն են, որտեղ որ մենք տեսել ենք, որ նոր կառուցված են եւ քանդվել են։ Այս առաջինը Արտաշատ Արարատն է, որը որ 7 ամիս չէր տևել, երբ որ սկսվել էր նորից անհրաժեշտություն առաջացել քանդելու, վերևի շերտը մեծ կտորներով քանդել են։ Այս Արմավիր Միասնիկյան հատվածն է, հետո Անի Պեմզա, Գյումրի ու Մահագին դեպ Կապսի ճանապարհը լավ չէր, որը քանդվում էր, նորից էին սարքում։ Այնտեղ այդ Սարամեջի գյուղի պատմությունը կհիշեք եւ Վանաձոր Դիլիջան ապարան, այստեղ բան ավելացված չի, այդ Մեծամորի հատվածում, դա էլ կարանք դիտարկենք, Մեծամոր, այդ էլ կարանք ներառենք։ Հիմա այս ընթացքում այս սրանք քարտեզագրելուց հետո ես հանդիպել եմ նաեւ աղբյուրի հետ, մարդը որ տեղյակ է ճանապարհաշինությունից, կարևոր ինֆորմացիաներ է տվել, բայց նաև ուսումնասիրել ենք, թե ոնց ընդհանրապես ճանապարհաշինությունը իրականացվում, ինչ փուլեր կա։
նախ ամենասկզբում ընտրում են որ հատվածն է, որը որ քարուքանդա պետք է սարքել, հետո դրա համար նախագիծ է կազմվում մրցույթով, պայմանագիր է կնքվում, հետո մի հատ մրցույթ է էլի անցկացվում, ընտրվում է կապալառու շինարար, որը որ պետք է այդ ճանապարհը սարքի, ընտրվում է նաև տեղ հսկող, որը որ պետք է հսկողություն անի, երբեմն կարող է նաև լինել նախագծային հսկողություն, ու այս ամեն ինչը հսկվում է պետության կողմից, ճանապարհային դեպարտամենտը, տարածքային կառավարման նախարարությունը։ Այս ամեն ինչի մեջ մի հատ տեղ կա, որի մասին էս մեր աղբյուրը նաև մեզ ասում է, այդ ամփուլն է, երբ որ կապալառուի պատվերով լաբորատոր ստուգումներ է արվում։ Այսինքն կապալառուն ասֆալտը կամ շիբինը փռել է, վերջացել է, պատվիրում է մի լաբորատորիայի, որ լաբորատորիան գա եւ ստուգում անի, տեսնի արդյոք համապատասխանում է այդ հատվածի ասֆալտը, բիտումը, շիբինը։ Հիմա վարկած կա շինարարի արած ասֆալտի որակը, ստուգում է շինարարի հետ կապված լաբորատորիան։ Իսկ թվում է ամենամեծ խնդիրներից մեկը կլինի, եթե իհարկե վերջնարդյունքում հաստատվի այս վարկածը։ Դրանք լիցենզավորվում են ում կողմից։ Դա չգիտենք։ Ես նախատեսում եմ նախ այստեղ հարցումներ անենք, տեսնենք այս մեր ընտրած ճանապարհների, որոնք որ քանդված են, կապալառուները ովքեր են, տեղ հսկողները ովքեր են, եւ տեսնենք լաբորատորիաները ոնց են ընտրվում։ Հարցումներ անենք ճանապարհային դեպարտամենտ եւ տարածքային կառավարման նախարարություն, տվյալները ստանանք, մշակենք եւ գնանք առաջի հիմնական վարկածը հաստատելուն։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներեք մի բան հարցնեմ, էլի, փորձարկման լաբորատորիաները, որոնք որ, չգիտեմ, ասֆալտ են փորձարկում, շիբին բան, որ ձեր ենթակայության որ մարմնում է իրանց այդ հավատարմագիր էր, լիցենզիա էր, այդ գրանցում է, այսպես ասած, որ մարմինն էր անում։ Հավատարմագրման ազգային մարմին։ Շատ բարի, մի հեռախոս կտակ, որ խնդրեմ։ 011-20-31-81։ Շատ բարի, շատ շնորհակալ եմ։ 82, վերջում 82 կամ 81-82։ Շնորհակալություն շատ։ Հավատարմագրման մարմին։ Փաստորեն պետք է գտնել լաբորատոր ստուգում կատարող այս ընկերությունների եւ ճանապարհաշինական ընկերությունների կապը։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունից պատասխանեցին հարցմանը։ Հիմա ունենք բոլոր այն ճանապարհների տվյալները, որոնք նոր են վերանորոգվել ու սկսել են քանդվել։ Ունենք նաեւ նույն այդ ճանապարհները նորոգելու ժամանակ կապալառուի պատվերով լաբորատոր ստուգումներ իրականացրած ընկերությունների տվյալները։ Տեսնենք ով ում հետ ինչ կապ կարող է ունենալ։ Ըստ մեր տեղեկությունների այս ընկերությունը կապվում է A եւ L լաբորատորիայի հետ։ Նորոգված ճանապարհի որակը ստուգել է շինարարի դստերը պատկանող ընկերության տնօրենի որդու ընկերությունը։ Այ քեզ հետաքրքիր բան։ Փաստորեն մենք երկու խնդիր ունենք։ Մեկը պարզել կապերը լաբորատորիաների եւ շինարարական ընկերությունների, որը հաստատվում է։ Եվ երկրորդ խնդիրը լաբորատորիաների լիցենզավորման պահանջ կա թե չկա։ Եվ եթե չկա, այդ դեպքում կստացվի ով ուզենա լաբորատորիա կարող է բացել։ Այս ճանապարհների ֆիլմի ուսումնասիրությունը որ կանում ենք, ասես մեծ իրավիճակի ենք եկել հասել, որտեղ լաբորատորիաներ կա, որոնք որ ճանապարհի ասֆալտը, բիտումը, շիբին, այդ ամեն ինչը ստուգում են։ Հիմա տես, ինձ ինչն է հետաքրքիր, այս լաբորատորիաները, որոնք որ գնում են այդ ստուգումները անում են, իրենք պիտի լիցենզիա ունենան, թե չէ։ Դե տրամաբանությունը հուշում է, որ պետքա լինի լիցենզավորում, որովհետև եթե չլինի, այսինքն ցանկացած մեկը կարա բացի եզրակացություն տա, չգիտեմ, այնտեղ լիցենզավորում տա, պետքա ինչ-որ պետական վերահսկողություն անպայման լինի։ Ինձ այդպես է թվում։ Էկոնոմիկայի նախարարության ենթակայությամբ գործող հավատարմագրման ազգային մարմին ՊՕԱԿ-ը լաբորատորիաների գրանցմամբ է զբաղվում։ Ըստ կառույցի տնօրենի հավատարմագրված են շին սերտիֆիկատ, Փ. Աբաջյան, Ճան նախագիծ ինստիտուտ, Հորիզոն 95 եւ ProLab ՍՊ-ների փորձարկման լաբորատորիաները։ Ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի Արցախ Ճան A եւ L լաբորատորիա ՍՊ-ների փորձարկման լաբորատորիաները հավատարմագրված չեն։ Պետք է խոսենք հենց հավատարմագիրը տրամադրող կառույցի ներկայացուցչի հետ եւ հասկանանք, հավատարմագրումը ինչ է նշանակում։ Հավատարմագրումը լիցենզավորում է թե չէ։ Արնաբը հավաստում է, հավատարմագրման գործընթացը կայանում է նրանում, որ Արնաբը հավաստում է, որ մեզ դիմող մարմինները, դրանք կարող են լինել փորձարկման կամ տրամաչափարկման լաբորատորիաներ,
կառավարման համակարգի արտադրանքի կամ ֆիզիկական անձանց սերտիֆիկացման մարմիններ, հսկողություն իրականացնող մարմիններ եւ այլ մարմիններ իրազեկ են, կոմպետենտ են եւ իրավասու են իրականացնել միջազգային ստանդարտներով սահմանված պահանջներին համապատասխանող որոշակի գործունեություն։ Տրամաբանորեն փորձարկման լաբորատորիան կարող է իրականացնել փորձարկումներ, սերտիֆիկացման մարմինը ունի անձնակազմ եւ կարողություններ, օրինակ սերտիֆիկացման եւ հայտարարագրման համար եւ այդպես շարունակ։ Հավատարմագրումը լիցենզավորում է, թե լիցենզավորում չէ։ Չէ, հավատարմագրումը լիցենզավորում չէ։ Ինչ ենք ողջել, լաբորատորիաները, որոնք որ ճանապարհի որակն են ստուգում կառուցման ընթացքում, այդ լաբորատորիաները որպես այդպեսին չեն լիցենզավորվում։ Կարգավորումները Հայաստանի օրենսդրությունն այնպես է, որ իրենք պետք է հավատարմագրվեն։ Օրենքով կամավոր է։ Լաբորատորիաներին պատվեր է տալիս կապալառուն։ Կապալառուն կարող է ընտրի հավատարմագրված կամ չհավատարմագրված լաբորատորիա եւ դրանից բխող հետևանքներով կամ իր օգուտներով։ Եվ լաբորատորիաները շինարարների հետ որոշակի կապեր ունեն, դա հաստատվել է։ Մենք տարածքային կառավարման նախարարությունից ճանապարհային դեպարտամենտից ստացել ենք այս 8 լաբորատորիաների անունները, որոնք որ Հայաստանում կառուցվող ճանապարհի որակն են ստուգում։ Շին սերտիֆիկատ, ՊԱԲԱՋ, ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամ, Արցախ ճան ՓԲ, ճան նախագիծ ինստիտուտ, Հորիզոն 95 ՍՊ, Պրոլաբ ՍՊ, A եւ L լաբորատորիա ՍՊ։ Այս երեքը նաև այդ թվում ճանապարհային դեպարտամենտը, որը որ պետական հիմնադրամ է, իրենց լաբորատորիան հավատարմագրված չի։ Այս 3 լաբորատորիաների մասով կա շինարարների հետ կապ եւ բնականաբար արդեն շահերի բախում։ Օրինակ A եւ L լաբորատորիան ստուգել է Արմավիր Միասնիկյան ճանապարհի կառուցվող ընթացքի մեջ գտնվելու ժամանակ այդ ճանապարհի որակը։ Այդ ճանապարհը կառուցել է Արհովշին ՍՊԸ-ն։ Հիմա A եւ L լաբորատորիայի բաժնետերը Ալեն Հովիկ Արշակյանն է, նրա հայրը Հովիկ Արշակյանն է, որը որ տնօրեն է MG Beton ընկերությունում, MG Beton ընկերության 100% բաժնեմանսը պատկանում է Մարիամ Գրիգորյանին, Մարիամ Գրիգորյանը Միքայել Գրիգորյանի դուստրն է, իսկ Միքայել Գրիգորյանը Արհովշին ՍՊ-ի բաժնետերն է։ Եվ այս շղթայում արդեն կապը ակնհայտ երևում է։ Այս մյուս կապն է, Դիլիջանի ոլորանները նախորդ տարի սկսեցին նորոգել, այդ ճանապարհատվածը այդպես էլ պետությունը չընդունեց, որովհետև շատ ակնհայտ էր բաները, խախտումները, ճաքեր կար, ճանապարհը քանդվում էր, մի քանի անգամ ցուցումներ է տվել պատվիրատուն, որ պետք է կարգավորել, բայց չի կարգավորել կապալառուն։ Հիմա այդ ճանապարհը կառուցել է Լեոպոլդ եւ ընկերներ ՍՊԸ-ն, լաբորատոր ստուգումը արել է Պրոլաբ ՍՊԸ-ն։ Այս Լեոպոլդ եւ ընկերները Արմեն Բադալյանին են պատկանում։ Արմեն Բադալյանը հայտնի է այս ընկերությունով, այս ընկերությունն էլ ճանապարհաշինական ընկերություն է։ Արմեն Բադալյանը կապված է Վոլոդիա Բադալյանի հետ, ազգականներ են, եւ Արմեն Բադալյանը նաեւ այս Սմբատ Միրզոյանի հետ է կապված։ Սմբատ Միրզոյանը մի կարճ ժամանակ աշխատել է այս ընկերությունում որպես տնօրեն։ Հետագայում Սմբատ Միրզոյանը գրանցել է, ստեղծել է Պրոլաբ ՍՊ-ն, որը լաբորատոր փորձաքննություններ է անում, եւ այս փոխկապակցվածության պայմաններում Լեոպոլդ եւ ընկերներ ՍՊ-ի կառուցած ճանապարհի որակը լաբորատոր ստուգման է ենթարկել այս Պրոլաբ ՍՊ-ն, որտեղ որ մեր կարծիքով շահերի բախում կա պատվիրատուի եւ ստուգողի մեջ։ Մյուս լաբորատոր փորձաքննություն անող ընկերությունը այս ճան նախագիծ ինստիտուտն է, այս ընկերության սեփականատեր բաժնետերը ուղիղ կապ չունի ճանապարհաշինական ընկերությունների հետ, բայց այս ընկերության բաժնետերը հետաքրքիր քաղաքական կապեր ունի։ Բագրատ Բադալյանը 88.1% փայ է ունեցել այս ընկերությունում եւ ինքը
եղել է վարչապետի աշխատակազմի ղեկավարի տեղակալը։ Եվ այս ճանաչագից ինստիտուտը 2018 թվականից հայտնվել է պետական գնումների մեջ եւ շատ մեծ պատվերներ է ստացել։ Այս 3-ի մասով փոխկապակցվածության, ազդեցության հարցեր կար եւ մնացածի մասով արդեն ես ասացի ինչ խնդիրներ ունենք։ Բոլոր լաբորատորիաները կարող են ասել փոխկապակցված են շինարարություն իրականացնող կազմակերպությունների հետ։ Չէ, մենք չենք կարող այդպես պնդում անենք, որովհետեւ առնվազն շին սերտիֆիկատ ՍՊ-ի եւ ՓԱԲաջան ՍՊ-ի մասով այդպիսի կապ մենք չենք գտել, հետո էլ այս երկու ընկերությունների հետ կապված էլ ընդհանուր մեր այս տեղեկություն հավաքելու ընթացքում մենք շահերի բախման, կասկածելի լաբորատոր ստուգումներ անելու մասին ոչ մի տվյալի չենք հանդիպել։ Այսինքն ավելին նաև կա այս ընկերությունների հետ կապված կարծիք, որ նորմալ փորձաքննություն։ Մի բան էլ հարցնում, երբ որ գնում են, ասենք, դեպարտամենտից ստուգում են, որ ասում են պետքա քանդվի, փոխվի, այդ դրանից հետո այս վերահսկողների վրա ինչ որ բան լինում է, տուգանք բան։ Պատասխաններից մենք հասկացել ենք, որ ուղղակի ցույցում են տալիս, որ խնդիր կա, կապալառուն գնում է վերացնում այդ խնդիրը, այդքանով ավարտվում է այդ վեճը, այսպես ասած։ Տեսեք, կապալառունը ծախսը արել, կապալառուն վերականգնում է, այդ ինձ թվում է իր համար արդեն ոնց որ տույժ է։ Տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությանը լիքը հարցեր ունենք տալու փաստորեն։ Շնորհակալություն հարցի համար, նախ կուզենայի նշել, որ շինական աշխատանքների որակի ապահովման պատասխանատու կապալառու ընկերություններն են, շինական կազմակերպությունները եւ որակի ապահովման շրջանակներում նաեւ շինարարները ներկայացնում են եւ ապահովում են թե լաբորատոր փորձարկումների արդյունքները, թե նյութերի համապատասխանության արդյունքները, միևնույն ժամանակ տեղհսկողության կազմակերպություններին առաջադրվում եւ հանձնարարվում է դրանք ստուգել, դրանց արկայությունը նյութերի կոնստրուկցիաների ինժեներական սարքավորումների առհասարակ շինարարության մեջ օգտագործվող նյութերի լաբորատոր փորձարկումների արդյունքները փոխկապակցության հարցին կանդրադառնայի կնշեի, որ կապալառու կազմակերպությունները իրենք են պայմանագրեր կնքում լաբորատոր կազմակերպությունների հետ, ըստ էության լաբորատորիաները պատասխանատու են իրենց կողմից տրամադրվող թերի կամ ոչ պատշաճ լաբորատոր արդյունքների համար, այդուհանդերձ նախարարությունը եւ ճանապարհային դեպարտամենտը չունեն արձանագրված եւ փաստագրված փոխկապակցության դեպքեր, դրանք լինելուն պես համապատասխան իրավական գնահատական կստանան, որովհետեւ լաբորատոր փորձարկումների արդյունքների եւ դրանց արժանահավատությունը կարեւոր երաշխիք է եւ կարեւոր նշանակություն ունեն պատվիրատուի համար աշխատանքի արդյունքների ընդունման առումով եւ օբյեկտը շահգործման ընդունելու տեսանկյունից։ Հավատարմագրման պահանջը կարելի ասել լրացուցիչ, այսպես վստահության ապահովության դաշտ կստեղծի պատվիրատուների համար եւ կարծում եմ հավատարմագրման պահանջի պարտադիրությունը կարող է որոշակի առումով նույնիսկ նպաստել այս գործընթացին։ Մենք տեղյակ ենք, որ որոշ լաբորատորիաներ հավատարմագրված չեն դեռևս, այդ թվում ճանապարհային դեպարտամենտ հիմնադրամի լաբորատորիան, բայց միևնույն ժամանակ այս գործընթացում փորձում ենք խթանել այդ եւ խրախուսել հավատարմագրումը, կարծում եմ դա կարևոր է ճանապարհային դեպարտամենտի լաբորատորիայի մասով կուզենայի նշել, որ մենք արդեն միջոցներ ենք ձեռնարկել դրա հավատարմագրման գործընթացի փուլին անցնելու համար։ Փաստորեն նախարարությունում տեղյակ չեն ճանապարհը կառուցող շինարարների եւ լաբորատոր ստուգում կատարող ընկերությունների կապի մասին։ Իսկ եթե իմացան, դրանից ինչ փոխվեց։ Ասֆալտի, շիբինի եւ մնացած նյութերի որակը լավացավ։ Փոփոխությունների համար կամք, ժամանակ եւ կարողություններ են պետք, բայց նախ եւ առաջ մեքենան նորոգենք, որ կարողանանք հետևել փոփոխությունների ընթացքին։